Բարև ADTV հարցազրույցն է եթերում, ես հիմա զրուցելու եմ Պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանի հետ, բարև ձեզ պարոն Թևանյան։ Բարև ձեզ։ Մենք ձեզ հրավիրել ենք զրուցելու հեղափոխությունից հետո Հայաստանում այս մեկ տարվա ընթացքում տեղի ունեցած ներքին ու արտաքին քաղաքական, տնտեսական զարգացումների մասին, իրավիճակի, հանրային սպասումների արդարացված, չարդարացված լինելու մասին, բայց առաջարկում եմ զրույցը սկսել մեկ հարցով, այն է, որ մամուլում հրապարակված տեղեկությունները, ենթադրաբար 7 օրի մասին էր խոսքը, որ ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի կողմից որակվեց որպես վտանգավոր ու ստահոդ, ըստ այդմ Անդրանիկ վերագրում էր այսպիսի միտք հոկտեմբերի 27-ի գործը պատվիրատուների մասով բացահայտված է, տահարել են ռուսական հատուկ ծառայությունները Վլադիմիր Պուտինի հրահանգով։ Ձեր մեկնաբանությունը այս հարցի հետ կապված, նա փաստացի նման բան ասել էր, թե դա կայքի մեկնաբանությունն էր։ Նախ պետք է նշեմ, որ լուրի սկզբնաղբյուրը մենք չէինք, բայց մեկնաբանությունը մենք ներկայացրել ենք, որովհետև թեման շատ սուր է։ Բայց պետք է ասեմ, որ այդ մարդը առաջի անգամը չէ, որ հակառուսական քարոզով է աչքի ընկնում, ինքը մշտապես ասում է, որ 90-ական թվականներից հայ-ռուսական հարաբերությունների ամրապնդման կոնկրետ եթե հետաքրքրվողներ կան այդ թեմայով, չեմ կարծում, որ իր հայտարարությունը հետաքրքիր կլինի, բայց թեմայի վերաբերյալ մենք մեկնաբանություն ներկայացրել ենք 7 օրերում կայքում, նրանք ովքեր հետաքրքրվում են կարող են մտնել, նայել, այնտեղ ոչ թե միայն մեկնաբանություն կա, այլ նաև կա փաստական մեջբերումներ տեսանյութերի տարբերակով ձեր նշած անձի հայտարարությունների թեմայով եւ նրանք ովքեր հետաքրքրվում են կարող են մտնել նայել, բայց ես այդ հարցին կմոտենայի մի փոքր այլ տեսանկյունից։ Տեսեք, նախորդ տարի տեղի ունեցած իշխանափոխությունից հետո քաղաքական դաշտը բավական լուրջ հարված է ստացել այն առումով, որ փոշիացված վիճակ է եւ մենք ունենք մեկ մարդու քաղաքական դաշտ գոնե անցած տարվա ապրիլ-մայիսից հետո եւ այդ պայմաններում լրատվամիջոցները եւ հիմնականում էլեկտրոնային համացանցային լրատվամիջոցները իրենց վրա վերցրեցին իշխանություններին հակակշռելու ֆունկցիան, որը շատ դրական ֆունկցիա է այն առումով, որ եթե իշխանությունը հակակշիռ չունենա, ապա կարող է այլասերվել բացարձակ ձևով։ Այդ բացարձակ այլասերումը թույլ չտալու համար լրատվամիջոցները բավական լուրջ դերակատարում են ստանձնել եւ եթե նկատել եք գործող իշխանությունների հիմնական թիրախը եւ հիմնական մտահոգությունն այն է, որ կան լրատվամիջոցներ, ովքեր իրենց գովքով չեն զբաղվում։ Շատ լուրջ ավելին, դուք ասում եք հակակշռել իշխանություններին, բայց իշխանություններն ասում են, որ հիմա այդ լրատվամիջոցների 90%-ը ընդդիմությանն է եւ ոչ թե ասում է հակակշռել, այլ կշեռքի ծանր կողմը այն կողմում է։ Գիտեք, իշխանափոխությունից հետո շատ մոդայիկ է դարձել հասարակությունը բաժանելը սևերի, սպիտակների, հեղափոխականների, հակահեղափոխականների կամ նախկին իշխանության կամ իրենց ընդդիմադիր լրատվամիջոցների, դա այդպես չէ իհարկե եւ ցավալի է, որ CEO եւ հանդուրժողականության կարգախոսների ներքո տեղի ունեցած, այսպես ասած, թավշյա հեղափոխությունը հիմա բաժանում է հանրությանը եւ այդ բաժանումները մենք տեսնում ենք բոլոր ոլորտներում, ցավոք սրտի վերջին դեպքերը զարթոնքի հետ կապված հենց այդ թույնի եւ ատելության մթնոլորտի եւ վերևից հրահրվող քաոսի եւ արճակատումների մթնոլորտի ուղղակի հետևանք է։ Չեք չափազանցնում։ Ոչ, որովհետեւ այդ մթնոլորտը քարոզչական եւ այլ տիպի գործիքակազմերով մենք տեսնում ենք բոլոր ոլորտներում կա։ Եվ սա ցավով պետք է արձանագրել, որովհետեւ այն պոտենցիալը, որ կար նախորդ տարվա ապրիլ-մայիսից հետո, իշխանությունները հնարավորություն ունեին լիարժեքորեն օգտագործել արարիչ քաղաքական գործունեություն իրականացնելու եւ Հայաստանի համար բավական լուրջ աճ ապահովելու։ Ինչ ասել է արարիչ գործունեություն, անցյալ ժամանակներին իրավական քաղաքական գնահատական տալ պետք չէ։ Անցյալ ժամանակներին իրավական գնահատական տալը, եթե մենք նայում ենք ամբողջության մեջ, ապա դա յուրօրինակ Պանդորայի արխիվ բացելու պես մի բան է ստացվում, բայց ել ավելի վատ բան է ստացվում, երբ որ մենք ունենում ենք ընտրովի եւ սուբյեկտիվ մոտեցում քաղաքական եւ այլ իրադարձություններին։ Տեսեք, հիմա անդրադարձ են կատարել 2008 թվականի մարտի 1-ի դեպքերին, բայց այդտեղից տրամաբանորեն բխում է, որ պետք է անդրադարձ լինի նաեւ
ակունքներին ընտրակեղծիքների 95-96 թվականի, եթե պարոն Հայրիկյանին հարցնենք, կասի եկեք պարավակար գնանք։ Հիմա այստեղ կա երկու մոտեցում, կամ դու պետք է քաղաքական գնահատական տաս եւ անցնես առաջ, եթե աղաղակող եւ թափանցիկ քննությամբ բացահայտված իրավական խախտումներ կան, դրան էլ տաս իրավական գնահատական, կամ դու պետք է ուղղակի մխրճվես եւ իրականացնես քաղաքական վենդետա, որը իր դեպ խոստացվել էր չանել։ Տեսեք, օրինակ 2008 թվականի մարտի 1-ն է հիմա քննության առարկա դարձած, սա ակնհայտ ոչ իրավական գործընթաց է այն առումով, որ հիմնականում մենք տեսնում ենք քաղաքական հայտարարություններ իրավական դաշտում։ Այսինքն չկա կոնկրետ մեղադրում իշխանությունների կողմից։ Սա ակնհայտ քաղաքական հետապնդում է, քանի որ սուբյեկտիվ մոտեցում է ցուցաբերված եւ ես կուզենայի որ մենք 2008 թվականի մարտի 1-ի դեպքերը բացի իրավականից, որովհետեւ կրկնեմ, սա իրավական դաշտից դուրս է ավելի շատ։ Սա քաղաքական հարց է։ Ուրեմն քաղաքական հարցը այնքանով որքանով առնչվում է հանրապետության երկրորդ նախագահին, բայց իշխանություններն ասում են եւ ներկայացնում են, որ սա իրավական հարց է եւ եթե իրավական հարց լիներ եւ եթե մենք համոզվենք, որ այն հայտարարությունը, համաձայն որի մարտի 1-ի գործը ամբողջությամբ բացահայտված է, համապատասխաներ իրականությանը, ապա մենք այսօր շատ հստակ փաստեր կունենայինք, թե ինչպես են տեղի ունեցել 10 զոհերի հետ կապված հանգամանքները, որոնք են եղել, եւ կբացահայտվեն եւ սպանողները, եւ սպանության հրամանք տվողները եւ ամբողջական այդ մեխանիզմները։ Որևէ միասին նախաքննության գաղտնիքներին չեն տիրապետում։ Չէ, բայց արդեն հայտարարություններ եղել են եւ ՀՔՑ-ի կողմից, որ ուրեմն գործը մարտի 1-ի հետ կապված, որ հիմա կա երկրորդ նախագահի մասով, չի վերաբերում 10 զոհերին, եւ որևէ հայտարարություն չկա 10 զոհերի բացահայտման ուղղությամբ, ավելին կա հայտարարություն, որ 10 զոհերի հետ կապված հանգամանքները չեն բացահայտվելու, որովհետև վարչապետի մակարդակով հնչեց տեսակետ, որ ինչ որ պարկուճներ են փոխվել, եւ քանի որ փոխվել են այդ պարկուճները, հնարավոր չի բացահայտել, թե ովքեր են կրակի, ինչու են կրակի եւ ում հրամանով են կրակի։ Այսինքն մենք իշխանությունների կողմից իրականում ունենք հայտարարություն այն մասին, որ մարտի 1-ի 10 զոհերի հարցը չի բացահայտվելու։ Այսինքն իրավական մասով սա դուրս եկավ։ Ինչ վերաբերում է քաղաքական մասին, եկեք մի շատ հստակ անդրադարձ կատարենք, քանի որ դուք պատմական խնդիրները բերեցիք, որ գնահատականներ տանք նախկինում, տեսեք, ընտրակեղծիքներ եղել են 95 թվականից սկսած, այստեղ որևէ վեճ չկա մեծ հաշվով, եւ հասարակության մեջ եւ քաղաքական դաշտում։ 95 թվականին հիմնադրվել են ընտրակեղծիքները խորհրդարանական ընտրություններով եւ սահմանադրության կեղծմամբ։ 96 թվականին նախագահական ընտրություններին առաջի անգամ մենք ստացել ենք սահմանադրական կարգի տապալում։ Ինչու եմ ես այդպես ասում, որովհետև եւ միջազգային գնահատականներով է այդպես, մասնավորապես պետքարտուղարության Ամերիկայի Միացյալ Նահանգների զեկույցում հստակ կարգի տապալման մասին խոսքը, այնտեղ կար անարդար ընտրություններ, բայց իշխանության ներկայացուցիչները նաեւ հայտարարություններ ունեն, համաձայն որի Վանո Սիրադեղյանը ասաց, որ Տեր-Պետրոսյանը պատրաստ չէր երկրորդ փուլի եւ մենք ստիպված բազգինի հետ որոշեցինք մեկ փուլով ավարտել, փաստացի այդպես է ստացվում եւ կա Կարապետ Ռուբինյանի տեսակետը, ընդ որում սրանք երկուսն է կարկառուն ներկայացուցիչներ են նախկին այդ իշխանությունների նստականների, Տեր-Պետրոսյանի թիմակիցներն են եւ իրանք էլ Կարապետ Ռուբինյանն էլ ընդունեց, որ եղել են ընտրակեղծիքներ։ Եթե եղել են ընտրակեղծիքներ, ուրեմն կա սահմանադրական կարգի տապալում եւ չմոռանանք, որ տանկերը մցվեցին ընտրական կեղծիքներ լինելու փաստը դերևս չի խոսում սահմանադրական կարգի տապալման մասին։ Սահմանադրական կարգը տապալվել է, երբ որ քննարկել են բասաստիճան պաշտոնյաները, թե արդյոք պատրաստ են երկրորդ փուլի, թե ոչ, որոշել են, որ պատրաստ չեն ու գնացել են մեկ փուլով։ Այսա արդեն սահմանադրական կարգի տապալում է, երբ որ տանկերը մտնում են քաղաք, երբ որ հայտարարվում է, որ ինչքան է ձեն հավաքեիք, միևնույն է, այդ դեպքում մենք ունենք սահմանադրական կարգի տապալում եւ կան բազմաթիվ ապացուցողական ուրեմն բաներ։ Հիմա նայեք 96-ից հետո այո, վեճ չկա այս առումով, բոլոր ընտրությունների մենք ունեցել ենք խնդիրներ։ Ընդհուպ մինչև վերջին 2017 թվականը եւ եղել են կեղծիքները, բայց միջազգային գնահատականը, որը օբյեկտիվն է, մեր սուբյեկտիվ դաշտից դուրս է, անարդարության գնահատականը տրված է 96 թվականի նախագահական ընտրությունների հետ կապված։ Հիմա տեսեք, հաջորդների հետ կապված էլ այո, բայց անարդարության ասում էին, որ եղել են կեղծիքներ, բայց եղել է քայլ առաջ։ Միշտ այդպիսի ստանդարտ գնահատական է եղել եվրոպական կառույցների, արևմտյան կառույցների կողմից։ Ես ինքս լինելով
նախկին իշխանությունների ընդդիմախոսը միշտ նշել են, որ եղել են կեղծիքներ, եղել են ընտրակաշառքի դեպքեր եւ այլն, բայց միջազգային գնահատականը եթե մենք նայում ենք, հիմնականում վերաբերում է 96 թվականին որպես անարդար։ Հիմա տեսեք 2008 թվականի հետ կապված եղել են զոհեր։ Հարցը առաջանում, քանի որ քաղաքանը մենք իրար հետ քաղաքական դիտարկում պետք է անենք։ Ուրեմն 2008 թվականին ինչու եղան 10 զոհերը, իսկ ինչու այդ զոհերը չեղան 96 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ, 98 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ, որը իդեպ միակ ընտրությունն է 96 թվականից հետո, որը չի բողոքարկվել երկրորդ տեղը զբաղեցրած տեխնացուի կողմից եւ սահմանադրական դատարանում չի բողոքարկվել եւ փողոցում չի բողոքարկվել, խոսքս Կարեն Դեմիրճյանի մասին է։ 2003 թվականին եղել է բողոքի գործողություն, 2008 թվականին եղել է բողոքի գործողություն, 2013 թվականին եղել է բողոքի գործողություն։ Ուրեմն մենք ունեցել ենք այդ ժամանակների ընդդիմության հիմնական լիդերներին։ Ուրեմն Վազգեն Մանուկյան, Կարեն Դեմիրճյան, Ստեփան Դեմիրճյան եւ Տեր-Պետրոսյան ու Ռաֆի Հովհաննիսյան։ Որևէ մեկի դեպքում որպես ընդդիմություն մենք չենք ունեցել զոհեր բացի 2008 թվականից։ Ուրեմն 96 թվականին էլ են տանկեր մտցվել քաղաքին, 2008 թվականին էլ են մտցվել։ 2003-ի նախագահական ընտրությունից 1 տարի անց էլ որոշակի գործողություն եղավ ուժային հասարակության դեմ, որոնք բողոքի ցույցի են դուրս եկել։ 2013 թվականին մարդիկ դուրս եկան փողոց եւ պահանջում էին, որպեսզի Ռաֆի Հովհաննիսյանը նախագահ ես բերում եմ, ավարտեմ։ Ուրեմն այս բոլոր դեպքերում մենք ակնհայտ տեսնում ենք, որ իշխանությանը որևէ դեպքում ձեռնտու չի լինում զոհը։ Լինի դա Լևոն Տեր-Պետրոսյանը որպես իշխանավոր, լինի դա Ռոբերտ Քոչարյանը, լինի դա Սերժ Սարգսյանը եւ հիմա էլ Նիկոլ Փաշինյանը որպես իշխանություն, որևէ իշխանություն չի ուզում զոհեր ունենալ։ Իրենք կարող են ուժ կիրառել, իրենք կարող են կեղծիքների գնալ, բայց իրենց ձեռնտու չէ զոհերը։ Հիմա արդյոք ձեռնտու է լինում ընդդիմությանը։ Ընդդիմության մոտ եթե վերջին շանսը հաջողության հասնելու լինում է, դա այն է, երբ որ զոհեր կան եւ դա կարելի է շահարկել հետագայում։ Իշխանության համար վերջին շանսի այդ սկզբունքը չի գործում, երբ որ իշխանությունը շահագրգռված չի լինում։ Վերջին շանսի սկզբունքի մասին ես հիմա ավարտեմ իմ միտքը, հետո դուք կներկայացնեք։ Ուրեմն 2008 թվականի հետ կապված, այո, եւ ընդդիմությանը եւ իշխանությանը ձեռնտու չէին զոհերը, բայց երբ որ արդեն իշխանությունը դիմեց որոշակի ուժային գործողության ազատության հրապարակում, վերջին շանսը մնաց, սա ես քաղաքական գնահատական եմ տալիս, վերջին շանսը մնաց այն, որ այդ զոհերին կարելի է օգտագործել եւ մենք բազմաթիվ արդեն փաստական նյութեր ենք հեռախոսը ընդդիմության համար, այսինքն ընդդիմությունը մինչև վերջ գնալու համար ինքը հասկացավ, որ տեսեք մենք ինչ պատմություններ ենք ունեցել 96 թվականին Վազգեն Մանուկյանը չանցավ սահմանագիծը 98 թվականին Կարեն Դեմիրճյանը ընդհանրապես որևէ գործողության չդիմեց 2003 թվականին Ստեփան Դեմիրճյանը դիմեց բողոքի գործողության, հետո 2004 թվականին 1 տարի անց դիմեց էլի բողոքի գործողության, բայց չանցավ այն սահմանագիծը, որից հետո արյուն էր թափվելու 2013 թվականին Ռաֆի Հովհաննիսյանը բոլորը նույնիսկ ծաղում էին ձեռ էին առնում, որ գնացել էր աղոթելու եւ այլ, եկե ինքը այդ քայլը չաներ, ինքը շատ հանգիստ կարող էր տանել արյունահեղության իդեպ ասել։ Բայց 2008 թվականը միակ դեպքն է եղել, երբ որ թափվել է արյուն եւ եղել են զոհեր։ Այստեղ մեր հասարակությունը ես ուղղակի տեսակետ եմ հնչեցնում եւ ես ուզում եմ որ մարդիկ բացեն իրենց աչքերը եւ մի քիչ ավելի սառը նայեն, մի քիչ ավելի սթափ նայեն, թե ինչպես եղավ, որ 2008 թվականին եղան զոհեր եւ ինչպես եղավ, որ ընդդիմության առաջնորդը հայտարարեց, որ ինքը ավելի լավ չի քնել, քան հենց մարտի 1-ի գիշերը։ Որովհետեւ դա շանս է։ Ուզում եմ մեկնաբանեք։ Իդեպ 2008 թվականի գործողությունները, երբ որ ցույց տվեցին, որ նույնիսկ ընդդիմությունը մինչև վերջ գնալով չհասավ հաջողության, այդտեղից այդ 2008 թվականի գործողություններին ակտիվ մասնակից եղած Նիկոլ Փաշինյանը երևի համապատասխան հետևություն արեց, դրա համար 2018 թվականին ինքը ասում մենք թավշյա բաց ձեռքերով ենք գնում, այսինքն ինքը ներսից է տեսել, որ ընդդիմությունը երբ որ նույնիսկ գնում է բախումների եւ լինում են զոհեր, դա չի օգնում իշխանությունը վերցնելու, բայց դա երևի թե այն վաբանկ տարբերակն էր, որին գնաց 2008 թվականի
ընդդիմությունը։ Ես կուզենայի, որ մեր հասարակությունը այդ տեսակետից էլ նայեր 2008 թվականին։ Բան չունեմ ասելու, տեսակետը, որ գոյություն ունենալու իրավունք ունի եւ հնչելու իրավունք ունի եւ թող հասարակությունը մտածի, բայց նաեւ իմ հարցը, թե ինչու եք կարծում, որ այդ վերջին շանսի սկզբունքը կիրառելի էր եւ կիրառվեց ընդդիմության կողմից եւ ոչ իշխանության վերջին շանսի, որովհետեւ դա վերջին շանսն էր իշխանությունը պահելու, այլ կերպ արդեն իշխանությունը հանձնում էր։ Որովհետեւ նույն մարդկանց մենք տարբեր իրավիճակներում տեսել ենք, որ այդպես չեն պահում իրենց։ Նույն Ռոբերտ Քոչարյանը 98 թվականին, 2003 թվականին, 2008 թվականը տարբերվում է արդեն նույն Սերժ Սարգսյանը 2008-ին եւ 2018-ին։ Իրավիճակները չի կարելի այդքան նույնականացնել, որովհետեւ դուք ասում եք նախընթաց տարիներին ընդդիմության լիդերները չգնացին ավելի։ Այո, չգնացին եւ չեղվեց արել։ Դա ստիպեց նաեւ իշխանությանը գնալ եւ իշխանության վերջի շանսի օգտագործման հնարավորություններ տալ։ Չէ, մենք փաստ ենք արձանագրում։ 2008 թվականին ընդդիմությունը ինքը անցավ սահմանագիծը եւ կան հերոխոսազրույցները գաղտնալսված, որտեղ ասում են, որ դա կառավարելի process է փաստացի, այդ մյուս ընդդիմությունները, որ եղել են 96-ից սկսած, չեն անցել այդ սահմանագիծը։ Ես ամենևին չեմ արդարացնում իշխանություններին։ Ես ասում եմ, որ մենք նույն իշխանավորները, նույն 2018 թվականին էլ չէ կարող էին արյուն հեղել, բայց չեղեցին, հանձնվեցին։ Այսինքն վերջին շանսը այդ արյունն էր, որը չօգտագործեց։ 2008 թվականին եղել են ուրիշ իշխանություններ, բայց այդ նույն իշխանությունը հանրային մեջ չօգտագործեցին այդ վերջին շանսը, որովհետև այլևս դրա ռեսուրսը կար, իշխանությունն արդեն օգտագործել էր դա 2000։ Տեսեք 96 թվականին նույն Լևոն Տեր-Պետրոսյանի ձեռնտու չէր արյունը։ Եվ եղան կրակոցներ, բայց օդ էին կրակում այսօրվա երկրապահները, որոնց վերասեփականաշնորհել եւ դարձրել են հպարտ երկրապահներ, էլի իրենք ներգրաված էին գործընթացներում, բայց իշխանությանը միշտ ձեռնտու չի լինում արյան գնով իշխանություն պահելը, որովհետեւ դա հարվածում է իրեն։ Իշխանությունը կարող է ուժ կիրառել։ Տեսեք, նույն դերակատարները տարբեր իրավիճակներում իրենց պահել են նույն կերպ, բացի մեկ դեպքից 2008 թվականից, երբ որ ընդդիմության առաջնորդ է եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իր տակտիկան ինձ համար հասկանալի է։ Մինչև ուժի կիրառումը ինքը ուզում էր երևի սահմանադրական դատարան տանել եւ հասարակական լայն մոբիլիզացիա ապահովել։ Բայց երբ որ ուժ կիրառվեց, իր մոտ սկսեց աշխատել իմ կարծիքով պլան B-ն, եւ այդ պլան B-ի մեջ մտնում էր անպայման այդ բախումներով մինչև վերջ գնալը, որովհետեւ ինքը չէր ուզում դառնալ, ասենք Ստեփան Դեմերճյանի պես մեկը։ Դա իհարկե ձեր կարծիքն է, որը ասում եմ հնչելու իրավունք ունի, իմ կարծիքով հանրային ընկալման մեջ այդ վերջին շանսը օգտագործել է իշխանությունը։ Դե պետք է ապացուցեն նախ։ Դե հիմա դատական գործընթացը նաեւ այդ հրամանագրերի Եթե իշխանությունը օգտագործել է դա եւ իրավական process կա, մենք անպայման պետք է տեսնենք 96 թվականի գործի վերաբացում։ Համաձայն չեք, որ 96 թվականին են եղել ընտրակերտիկները։ Այդ դեպքում հարց է առաջանում, ինչի են վերաբացում միայն 2008-ը։ Արդյոք դա քաղաքական վենդետա չէ։ Արդյոք դա քաղաքական մրցակցին խաղից հանելու քայլ չէ։ Թող բաց թափանցիկ process լինի, բոլորը տեսնեն։ Լավ, անցնենք առաջ, ձեր մի գրառումն եմ դուրս բերել, Հայաստանում վերացել է համակարգային կոռուպցիան, ձևակերպման ֆոնին աչք է ծակում համակարգված քաղաքական կոռուպցիան։ Սա ձեր ձևակերպումն է, ինչպես է դրսևորվում Հայաստանում քաղաքական կոռուպցիան։ Քաղաքական կոռուպցիան դրսևորվում է նախ քաղաքական կադրային դաշտում, այսինքն կադրային քաղաքականության մեջ մենք տեսնում ենք բացահայտ այսպես կոչված ԽԾԲ համակարգը։ Այսինքն մարդիկ չունեն համապատասխան որակներ, բայց խնամի են, ծանոթ են, բարեկամ են, թիմակից են, քայլած են եւ իրենք ստանում են որոշակի կարգավիճակներ, չհամապատասխանելով այդ կարգավիճակներին։ Երկրորդը մենք տեսնում ենք քաղաքական որոշումների ոչ ֆորմալ մեխանիզմներ, որոնք առկա են։ Այսօր օրինակ նույն Զարթոնքի օրինակը բերեցինք, տեսեք Զարթոնքի գյուղապետի հետ զրուցում է վերահսկողական ծառայության ղեկավարը, ինքը ով է որ զրուցում է։ Ինքը ինչ է, հեղկոմի ներկայացուցիչ է, մեզ մոտ ինչ-որ վերսահմանադրական մարմիններ կան, այսինքն մարդիկ, ովքեր այսպես կոչված քայլային թիմակիցներ են, իրենք ինչ-որ որոշումներ են կայացնում, ով է ինքը որ գնացել է։ Դավիթ Սարասարյանը կարող է որպես քաղաքացի գնալ եւ ասենք ներկայանալ, մասնակցել, բայց որպես վերահսկողականի ղեկավար ինքը նման ֆունկցիաներ չունի։ Եվ մենք տեսնում ենք շատ այլ դեպքեր, երբ որ կա քաղաքական կոռուպցիա։ Յուրօրինակ քաղաքական կոռուպցիայի նաեւ վարչական դիրքը եւ պաշտոնը օգտագործելը եւ քաղաքական PR անելը, քաղաքական քարոզություն անելը, ապօրինի որոշումներ կայացնելը նույնիսկ։ Քաղաքական կոռուպցիայի օրինակ նաեւ ասենք քաղաքական դիրքի օգտագործման բիզնես դաշտի վրա հարձակվելը,
մենք դրա դեպքերն էլ ենք տեսնում, մարդկանց պարտադիր կամավոր սկզբունքներ մուծումներ անել տալը, սրանք բոլորը քաղաքական կոռուպցիա են։ Յուրօրինակ քաղաքական կոռուպցիայի դեպ քաղաքական մանիպուլյացիաների միջոցով արտահերթ ընտրությունները ժամկետից շուտ անցկացնելը, քաղաքական կոռուպցիա էր հրապարակում խոստանալը, որ այդ ընտրությունները լինելու են նոր օրենսգրքով, բայց հետո ամեն ինչ անելը, որ այդ նոր օրենսգիրքը չլինի։ Ամեն ինչ արվեց, որ նոր օրենսգրքով լինի, բայց ոչ, եթե ոչ, որովհետև հոկտեմբերի 2-ին, երբ որ անհրաժեշտ էր, բոլորին կոչ արեցին գալ հրապարակ ազգային ժողովը պաշարել, բայց երբ որ ընտրական օրենսգիրքն էր, նույն քայլին կարող էին դիմել։ Երկակի ստանդարտներն ենք տեսանք, այսինքն իրենք շահագրգռված չէին, որպեսզի փոխվի եւ իդեպ խոստովանել էին, որ դա իրենց ձեռնտու է։ Ներեցեք, Հայաստանում օրինական լեգիտիմ իշխանություններ են, այո։ Լեգիտիմությունը օրինականության բաղադրիչ չունի միայն։ Լեգիտիմությունը ունի երկու կարևորագույն բաղադրիչ։ Ընտրությունների հետ կապված վիճարկում չկա։ Բոլորս էլ ընդունում ենք, որ 2018 թվականին եղել են օրենքի տարին համապատասխան, բայց ոչ ոք ունի իհարկե, համապատասխան որոշակի ընտրություններ, թեև դեռևս, այսպես ասած, ժամանակները կգան, կարող է ինչ-որ բաներ բացահայտվի, բայց ես չունեմ փաստեր, կարող եմ պնդել, որ հասարակության մեծամասնության կարծիքով ընտրությունները օրինական են, բայց ընտրությունների օրինականությունը լեգիտիմության մի մասն է ապահովում։ Լեգիտիմության մյուս մասը պայմանավորված է արդյունքներով, պայմանավորված է կառավարչական որոշումների որակով, պայմանավորված է կոմպետենտությամբ։ Դրանք գնահատականների հարց են։ Դրանք արդյունքների հարց են։ Ձեր գնահատմամբ այդ արդյունքները լավը չեն, մեկ այլ վերլուծաբանի գնահատմամբ այդ արդյունքները լավն են, օրինական են, լեգիտիմ են եւ որպեսզի մենք լինենք օբյեկտիվ, մենք պետք է վերցնենք այլընտրանքային հիմնական 4 գնահատականները, որոնք եւ պաշտոնական վիճակագրությամբ կարող են արտացոլվել եւ կարող են արտացոլվել այլ մեխանիզմներով։ Այդ պաշտոնական վիճակագրությամբ եւ ներդրումների հերանեկարների եւ Moody's-ի գնահատականի եւ հերանեկարը պաշտոնական գնահատական չի կարող լինել։ Ներդրումները եւ ամեն ինչը երևում են կոնկրետ բիզնես դաշտով։ Մենք ունենք արտահանման եւ ընդհանրապես արտաքին առևտրաշրջանառության լուրջ անկում, որը խոսում է մասին, որ Հայաստանի արտաքին շուկաները կորցնում են, սա ես պաշտոնական վիճակագրությանն եմ դիմում։ Մենք ունենք գյուղատնտեսության ոլորտում լուրջ անկում, մենք ունենք արտաքին քաղաքական ոլորտում լուրջ խնդիրներ, օրինակ մասնարարապես, տեսեք, եւ մենք ունենք խոստումների չկատարումներ եւ եթե հիշում եք 18 թվականին մերժվում էր խոստման դրժումը։ Փաստացի դրժման հիմքով է եղել տեղի ունեցել իշխանափոխությունը։ Բայց մենք կարող ենք առնվազն հիմա տաղավարում ձեզ հետ միասին մոտ 10 խոստում նշել, որի ճիշտ հակառակն է արվել։ Սկսած արագաչափերից, տեսեք, երեք կարծեմ մարդիկ ինչ որ գրառումներ են արել, քաղաքացիները, եւ դրա համար բերման է ենթարկվել ոստիկանություն։ Արդեն ազատ են արձակվել, բայց բերման հղումը կա թե որ օրենքի որ կետով են տարվել։ Հիմա ես բերեմ համապատասխան համարժեք օրինակը։ Երբ որ անցած տարի քայլարածները գալիս էին Գյումրիից Երևան, ամբողջ ճանապարհին իրենք վարչական օրենսդրություն էին խախտում։ Օրինակ արագաչափերի հետ կապված։ Բայց որևէ ոստիկան իրենց հանդեպ որևէ գործողություն չի կատարել։ Երկրորդը իրենք գրոհել են պետական ռադիոտունը։ Այո։ Այդ պարագայում ոչ միայն վարչական, այլև քրեական գործ կարող էր հարուցվել, բայց ոստիկանությունը դա չարեց։ Հաջորդը չեն տատում։ Դե, այսինքն մենք փաստացի ընդունում ենք, որ մենք ոչ թե օրենքի գերակայություն ենք հաստատել, ոչ, մենք փաստացի ընդունում ենք, որ հեղափոխության ժամանակ գործում են հեղափոխական օրենքները, հեղափոխությունից հետո արդեն Ռոբեսպիերի ժամանակին տարան գիլյոտինի տակ։ Ես չեմ ուզում, որ մեր հեղափոխականները այդ վիճակում հայտնեն։ Այդ հեղափոխական օրենքների համաձայն Կերենսկին կանացի շորերով փախավ։ Լավ բան չէ։ Հիմա եթե այսքան ամեն ինչ վատ է, վատի ու լավի խնդիրը չի։ Դուք համեմատության մեջ եւ պաշտոնական թվերով ապացուցում եք, որ եւ ներքին քաղաքականության մեջ եւ արտաքին քաղաքականության մեջ մեզ խոստացվել է օրինակ նույն արտաքին քաղաքականության ոլորտում, որ հապկի քարտուղարը լինելու է Հայաստանից։ Ուր է այդ խոստման կատարումը։ Ուր է։ Ինչ է խոստացել։ Հապկի քարտուղարը Խաչատուրովից հետո ասվեց, որ լինելու է Հայաստանի ներկայացուցիչը։ Ուր է։ Չէ, գիտեք, ասենք հայտարարել, որ
հապկի քարտուղարը պետք է լինի Հայաստանը, հայտարարել, որ Արցախը պետք է մասնակցի բանակցային սեղաններին, ընթացքի մեջ են այդ խնդիրները։ Հապկի քարտուղարի հարցը դուք հավատում եք, որ լուծվելու է։ Հապկի քարտուղար այս պահին չկա, ես կոնկրետ խոստում եմ հիշեցնում, ասում եմ ասվեց, որ Խաչատուրովից հետո լինելու է Հայաստանի քաղաքացի, մենք պաշտպանելու է Հայաստանը իր դիրքը, չկա նման բան եւ հապկի շրջանակներում մենք վատացրել ենք մեր հարաբերությունները մեր արտաքին գործընկերների եւ մասնավորապես մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի հետ։ Դե գիտեք, Ռուսաստանի համար գենետիկ անվստահություն կա փողոցից իշխանություն եկածի նկատմամբ, այնպես որ այդ անհարմարությունները ժամանակավորապես պիտի լինեն։ Բայց մենք չպետք է տանք։ Այսինքն ինչ առաջարկում եք, որ մենք մնայինք նախընթաց տարիների իշխանության տրամաբանության մեջ։ Ոչ, ես առաջարկում եմ հիմարություններ չանել պարզապես։ Դե հիմա եթե ասում եք այդ ամեն ինչ այդքան վատ է, ներքին քաղաքականություն, արտաքին քաղաքականություն, ընդդիմության համար ասել է թե շատ լավ նպաստավոր պայմաններ են կամ հանրահավաքային պայքարի, կամ հեղափոխական պայքարի, կամ արտահերթ ընտրությունների որևէ բան արվում է, թե այդքան ռեսուրս։ Գիտեք, այդ էյֆորիան որ կար հետ իշխանափոխական։ Հիմա կամաց մարում է, այո, դա ակնհայտ process է եւ դա տրամաբանական իր զարգացումները պետք է ստանա։ Այսինքն փողոց դուրս գալ ինքնանպատակ չպետք է լինի եւ մենք շատ կարեւոր դաս ենք քաղել նաեւ 2018-ից։ Փողոց դուրս եկող պոպուլիստները չպետք է տեղ ունենան քաղաքական դաշտում։ Այն առումով, որ պոպուլիզմը պետք է փոխարինվի, հասարակությունը ինքը պետք է մարսի այս գործընթացները։ Մենք մի քիչ որպես փորձագետներ, որպես քաղաքական գործիչներ, որպես քաղաքական մարդիկ տեղեկատվության մեջ գտնվող մարդիկ մի քիչ ավելի դինամիկ ենք։ Հասարակությունը մի քիչ ավելի пассив է հետևում։ Հասարակությունը պետք է տեսնի իր ակնկալիքներն ու գործողությունները բավարարվել են թե ոչ, իշխանության գործողությունների մասին է խոսքը։ Դրան ժամանակ է պետք։ Այդ ժամանակը երբ որ լինի, մենք արդեն կտեսնենք, թե ինչ զարգացումներ կստանան։ Հիմա իշխանությունը ունի որոշակի վստահության պաշար, որը ամենօրյա ռեժիմով ինքը կորցնում է, եւ սա ես ցավով եմ արձանագրում, որովհետեւ մենք իշխանափոխությունից հետո հսկայական հնարավորություն ստացանք նոր ուղի դուրս բերելու Հայաստանի Հանրապետությունը։ Ցավոք մենք կառուցում ենք հիմա ոչ թե նոր Հայաստան, այլ հնագույն Հայաստան։ Եվ կադրային հարցերում որոշակի դուք հաղորդման սկզբում ինչ-որ մարդկանց ինչ-որ մարդու անուն եք տալի, որը հնագույն Հայաստանի ներկայացուցիչ եւ բացարձակապես կապ չունի նոր Հայաստան կոչվածի հետ։ Մենք տեսնում ենք քաղաքական ընտրովի մոտեցումներ, արդարադատության զանգովի մոտեցումներ եւ դա նոր Հայաստանի հետ կապ չի կարող ունենալ։ Դա հին կամ հնագույն կամ ավելի վատ Հայաստանի կամ ուրիշ Հայաստանի Եվս մեկ հարց ավարտենք ձեր կանխատեսմամբ այս իրավիճակը կշարունակվի դեռ թե ինչպես դուք եք նշում վարկանիշի անկմանը եւ իրավիճակի այս անորոշությանը կհաջորդեն ավելի թեժ քաղաքական զարգացումներ։ Ես կարծում եմ, որ մենք 3 տիպի գործընթացների հետ գործ ունենք։ Հասարակության մեջ արկա տրամադրությունների փոփոխություն, որը համեմատաբար դանդաղ է, որովհետև իրենք սպասում են ակնկալիքներ դեռ կա այս կառավարությունից, բայց գոնե մեր փորձագիտական հայացքով, որ նայում ենք կառավարության գործունեությունը եւ տեղի ունեցող զարգացումները, մենք տեսնում ենք, որ այս կառավարությունը ինքը ոչ կոմպետենտ է, դա արդեն արձանագրված է բոլոր մակարդակներով։ Եվ մյուս կողմից հասարակության մեջ, երբ որ տեսնեն, որ արդյունքները չեն համապատասխանում իրենց ակնկալիքներին, կառաջանա նոր քաղաքական ուժի, բևեռի, նոր մարդկանց կամ նորացված մոտեցումների պահանջարկ։ Այդ process-ները կհատվեն իրար հետ եւ մենք կունենանք նոր քաղաքական իրավիճակ, բայց այս կառավարությունից ես կարծում եմ ակնկալիքը մեկը պետք է լինի, որ սխալներ գոնե թույլ չտան։ Ես ամեն անգամ հետևում եմ մասնագիտական հայացքով, իմ ակնկալիքը հիմա ոչ թե այնքան դրական արդյունքներն են, որ իրանք գոնե չվատացնեն իրավիճակը։ Սա է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերին։ Այսքանը ADTV հարցազրույցների եթերում ես զրուցում էի պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանի հետ։ Հետևեք մեզ Arm.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, հանդիպենք։